Ուզում ես ասֆալտը օճառաջրով լվա, ուզում ես աղոտ քարափողոցներում։ Սուրբ ջրով օծիր մեկ է։ Կորոնա աշխարհի նախանձող աչքը կպավ Վրաստանին։ Արդեն մեկ շաբաթ է վարակի թիվը եռանիշից չի իջնում։ Վրաստանն աշխարհի կորոնա քարտեզում էլ առաջվա կանաչ երկիրը չէ։ Կարմի ռեկորդների պատճառը ամառն է ու կանչող կապույտ ծովը։ Ինչպես մարզերից, այնպես էլ գյուղերից, այնպես էլ մայրաքաղաքից ու քաղաքներից սկսեցին գնալ Բաթումին հանգստանալու համար։ Բնականաբար Բաթումից Թիֆլիս վերադարձողները եւ իրենց գյուղեր ու մարզեր վերադարձողները իրենց հետ արդեն վարակ վերեցին, ինչպես մայրաքաղաք, այնպես էլ մնացած մեծ քաղաքներ։ Դա բերեց հենց նրան, որ օրական թիվը, ասենք երբ որ 5 ու 4 էր, 6, 7 մինչև 10, սկսեց միանգամից, այսինքն դինամիկան սկսեց աճել 80, 90, 100 ու այսօր արդեն 182։ Մանկապարտեզ, դպրոց, համալսարան, թե պիտի սեպտեմբերի 15-ից բաց լինեին, հիմա մինչև հոկտեմբերի 1-ը փակ կմնան։ Բայց երկիրը լոկդաունով չի փակվի։ Վարչապետ Գախարյանը վստահեցրել, վրացիները պետք է սովորեն ապրել կորոնավիրուսի հետ։ Թվերի մեծանալու հետ դիմակի կարևորությունն էլ է մեծանում։ Թբիլիսիից պատմում է Վրաստանում աշխատող մեր գործընկերը։ Կին խստացվեց նաև բժշկական դիմակ կրելը, մի փոքր թեթևացել էր։ Հիմա կրկին խստացել է, միակ խստացում, ասենք, երկեր մտնելուց առաջ չի վերաբերվում հաղորդավարներին այդ վիզուալի պատճառով զուտ, մնացածը բոլոր կազմակերպություններում, փակ տարածքներում, բաց տարածքներին չի վերաբերվում, այսինքն փողոցում քայլելուց ընդհանրապես խորհուրդ չի տրվում։ Ինչ Վրաստանը կորոշի, այլ ինչ սահմանապակումներով կարող է կորոնավիրուսի դեմն առնել, Իսրայելը դարձել է աշխարհում առաջին երկիրը, որ երկրորդ անգամ լոկդաուն է հայտարարել։ Այսօրվանից առնվազն 3 շաբաթ փակ կլինեն դպրոցները, մանկապարտեզները, հյուրանոցները, առևտրի կենտրոնները, հանգստյան գոտիներն ու լողափերը։ Հակառակի պես կարանտինը համընկնում է հրեական նոր տարվա հետ։ 62 տարում առաջին անգամ փակվում են մեծ սինագոգի վարագույրները։ Ռոշ Խաշանայի տոնին այն հավատացյալների չի ընդունի։ Ստիպված էինք ընդունել այս շատ ցավոտ, ես կասեի նույնիսկ սարսափելի որոշումը։ Պատճառը շատ պարզ է։ Հուդայականության մեջ ամենակարևոր սկզբունքներից մեկը յուրաքանչյուր մարդու անվտանգությունն է, ֆիզիկական անվտանգությունը։ Բայց Իսրայելում փակվել չեն ուզում։ Կարանտինը օգուտ չի տա, ապնդում են բողոքի ցույցերը ղեկավարող բժիշկները։ Մենք մի խումբ բժիշկներ ու գիտնականներ փորձում ենք բացատրել մարդկանց, որ լոկդաունը անարդյունավետ է եւ աղետալի։ Դա ավելի շատ վնաս է, քան օգուտ։ Մարդիկ կմահանան այդ սահմանափակումների պատճառով։ Կարանտինը չի զսպի համաճարակը։ Գրիպի սեզոնի գալու հետ կորոնաթվերը սանձել չի կարողանում նաև Եվրոպան։ Ավստրիան, Ֆրանսիան, Չեխիան ու Եվրոպական ևս մի քանի երկիր հայտարարում են, որ իրենց մոտ սկսվել է կորոնավիրուսի երկրորդ ալիքը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ասում է, Եվրոպայում սեպտեմբերի թվերը պետք է տագնապալի նախազգուշացում լինեն բոլորի համար։ Լիլիթ Մուրադյան, Աշոտ Մնոյան, Հայլուշ։